Տեղյակ որ վերջերս Վաշինգտոնում նախաստորագրվել է մի փաստաթուղթ իբր Հայաստանի եւ Ադրբեջանի խաղաղության նպատակների մասին։ Հավատում եք խաղաղությանը եւ արդյոք Փաշինյանը կարող է իրական խաղաղություն բերել։ Ոչ, Ինչու՞։ որովհետեւ պատերազմը այլ նոր է սկսվում։ Չկա խաղաղ։ Թուրքի հետ խաղաղություն ում հետ էլ կնքի խաղաղություն չկարա բերի։ Միանշանակ ոչ, Ինչու՞։ որովհետեւ չես կարող Ադրբեջանի հետ խաղաղություն կամ ակնհայտ տենում ենք էլի։ Ակնհայտ խափում են։ Փաշինյանը բանն է։ Աշխարհի թիվ 1 շուլերն է։ Ես ստորագրած ոչ մի փաստաթղթին չեմ հավատում։ Չեմ կարծում։ Ինչու՞։ Չգիտեմ, ես սրացի դեպքերի չեմ։ Ոչ։ Ինչու՞։ Եվ որ բերած կլեր է։ Ասեք, չի կարող առանց արդարության խաղաղություն։ Մանավանդ մեր ազգի պարագայում։ Այդ ինչ անելուկներ են, արդյունքս ով չի հասկանում դա։ Ուղղակի հա, կա մի 10-15%-անոց մասը որ չի հասկանում կամ անտարբերություն։ Դες բան չկա։ Մենք պահանջատեր ենք, մենք առաջինը խոսենք դրանից։ Ով կլինի աշխարհի լիդերները դա մեր համար բան չի էլի, ոնց ասեմ։ Մենք պետք է մեր պահանջները, մենք առանց արդարության մեր հարցը չի լուծվելու։ Եվ Փաշինյանը կարող է իրական Չէ, նորից եմ ասում։ Չի կարող, ոնց է ինչու։ Ուր են մեր հայրենասեր տղեկը։ Ուր են։ Կամ բերթերում է, կամ գլուխների կերան, տենց չի։ Ես կարող եմ շատ բաներ խոսամ, ապել բաներ խոսամ, ես ազգայնական մարդ եմ, էլի չգիտեմ։ Տանեկի մատեն սուստակ բաղանձի կամ ձերբակալել։ Ոչ, Ինչու՞։ որովհետև թույլ է ինքը։ Եթե Փաշինյանը լինի, պարզա որ նեսի չէ երևի։ Ինչու՞։ Որովհետև տեսնում ենք ինքը ինչ անում։ Լավ բան չենք սպասում իրանից։ Չէ, խաղաղություն ոչ մեկը չի կարող բերել։ Մենք պետք է առաջ գնանք, միջով Բաքու հասնենք նոր խաղաղություն կլինի, դες չի կարող։ Այսի առանձին գալու են Հայաստան մեր վեկալերն։ Չենք կարող ապրենք, էլի Թուրքիա ոնց։ Եթե բաց կլինի մի հատ նորմալ ղեկավար կունենա։ Իստեղ տենց ա եղել, էլի մեր պատմությունը, որ հասցրել են ոսկորի նոր մի հատ նորմալ ղեկավար ա եղել, որ հանելա։ Թուրքիի հետ մենք 100% չենք կարող ապրենք, թե ով ոնց ուզում ասի, ես պատմություն սիրել եմ, էլի սովորել եմ։ Դժվար։ Հավատում եք որ Փաշինյանը կարող է իրական խաղաղություն բերել։ Փաշինյանը չի բերել է, պետությունն է բերելու, ես դու սաղս ենք բերելու, Փաշինյանը ով է, որ կարանա խաղաղություն բերի։ Օրինակ, բանը Փաշինյանը ինքը վստահում է, որ ինքը պետք է խաղաղություն ձեռք բերի, բայց ոչ, աղդի Ադրբեջանը ուժեղ զինվում է, որ Սյունիքը վերցնի։ Ուրիշ ոչ մի բան։ Նա իր կարծին բանը երազանքը այնա, որ Սյունիքը վերցնի իր դրամարկղը, որ բանը Թուրքիա, Նախիջևան, Ադրբեջան միանան իրար դառնան մեկ պետություն։ Դժվար։ Ինչու՞։ Այդ իրա ուժերից մի ժողովուրդը չերես չուպ դժգոհ են իրանում։